Սարնյոսը գրում է. Որբեր հեռուստասերիալը ժամանակին ամենաշատ ուղղություն ունեցող հայկական ֆիլմերից էր։ Հեռուստասերիալում հատկապես սիրված էին փոքրիկ հերոսները, որոնցից մեկը Անին մարմնավորում էր Աննա Սարգսյանը։ Ֆիլմում Աննան 7 տարեկան էր, իսկ այսօր Սիրունի աղջնակը վերածվել է գեղեցիկ օրիորդի։ Իսկ 2022 թվականի մայիսի 6-ին տեղի ունեցավ նրա հարսանիքը, ու չնայած նրան, որ Աննան որպես դերասանուհի հանդես չի գալիս, նրան դեռ հիշում են և նրա սիրված է հանրության կողմից։ Սթարնյուսի աչքից չի վրիպել, որ օրեր առաջ ծնվել է Աննայի առաջնեկը։ Սթարնյուսը շնորհավորում է, մաղթելով անհոգ մանկություն փոքրիկին։